Եվի առաջի թիմեից մեկն ենք, որ շուտ ենք սկսել մրցաշրջանին պատրաստվել, այն առումով, որ մեր մոտ անցկացրեցի ֆուտբոլիստների ընտրություն, հունիսի 10-ից մենք սկսեցինք մարզումները, բայց դա չեմ կարող ասեմ, դա նախապատրաստական շրջանի սկիզբն էր, այլ փորձարկումներ էր ընթանում, ինչից մենք ընտրեցինք բավականին քանակի ֆուտբոլիստներ, որոնք միացան հիմնական թիմ։ Հիմնական թիմը մարզումները սկսվել է հունիսի 21-ից, անցկացրել ենք 8 ընկերական խաղ, փորձել ենք տարբեր մարտավարություններ, փորձել ենք տարբեր ֆուտբոլիստներ, փորձել ենք հարձակվողական ֆուտբոլ, փորձել ենք պաշտպանողական, մի խոսքով փորձել ենք հասկանալ ինչի է թիմը պատրաստ, խաղացողների վրա հիմնվելով ընտրենք մեր վերջնական արտավարությունն ու փիլիսոփայությունը։ Ես նշեմ, որ այս քաղաքականությունը դեռ անցած տարվանից էր ակումբը ընդունել, որոշում կայացրել հրեկների փոփոխության։ Ես բազմիցս նշել էի, որ կամաց-կամաց այդ գործընթացը լինելու, որտեվ ամբողջական ամբողջությամբ թիմը փոխել է, մի քիչ կբերեր լուրջ պրոբլեմների։ Հիմա այս հրադրությամբ մենք արդեն շատ մոտ ենք, գրեթե մեր թիմի 80%-ը կազմում են հայ երիտասարդ ֆուտբոլիստներ, շատերը անգամ փորձ չունեն վարձակում խմբում հանդես գալու, բայց ես չեմ գտնում, որ դա մեծ խնդիր է, միայն շատ կարևոր է, որ այդ ֆուտբոլիստները կարողանան շատ արագ ադապտացվեն վարձակում խմբի արագությանը, վարձակում խմբի տեմպին։ Թիմում մնացել են անցած տարվանից 5 կարծեմ թե 6 ֆուտբոլիստ, որոնք անցած մրցաշրջանի վերջի հատվածը երկրորդ շրջանն են խաղացի թիմում, դա շատ կարևոր էր մեր համար, քանի որ փորձառու տղաները շատ կարևոր են երիտասարդացված թիմում, իրանց փորձով, իրանց օրինակով երիտասարդներին բերեն այն մակարդակի, որը որ թույլ կտա իրանց աջող հանդես գալ առաջնությունը։ Նախ Պիկուշակից խոսեմ, որտեղ մենք միասին ենք սկսել նախապատրաստական շրջանը, մենք պլանավորել ենք այս ամեն ինչը միասին, իր հեռանալուց հետո շատ բան չի փոխվել, թե մարզումային պրոցեսում, թե մեր փիլիսոփայությունում, թե մոտեցումներում, մենք փորձել ենք պահպանել, բայց բնականաբար նաև արդեն ես իմ գաղափարներն եմ մցնում, թե մարզումների մեջ, թե խաղերի մեջ կլինի։ Վալերի Ալեքսայանի համալրումը շատ մեծ օգուտ էր մեր թիմին, քանի որ ես իր հետ աշխատել եմ ուրարտու 22 տարի, շատ լավ ճանաչում եմ, ու ես վստահ եմ, որ ինքը իր աշխատանքով շատ օգտակար կլինի անվանդ երիտասարդ ֆուտբոլիստների զարգացման առումով։ Միախ նշեմ երիտասարդների հետ աշխատելու մասին, որտեղ ես բավականին փորձ ունեմ, ես իմ աշխական կարիերան սկսել եմ 6 տարեկան երեխաներից ու աստիճանաբար բարձրացել եմ մինչև առաջի լիգայի թիմ, դա բավականին ինձ օգնեց այդ ընթացքում, մենք շատ լավ հասկանում ենք, շատ լավ գիտակցում ենք ինչ աշխատանք պետք է տարվի երիտասարդների հետ, թե հոգեբանական առումով, թե ֆունկցիոնալ, ֆիզիկական, տակտիկական, տղաները շատ լավ են ըմբռնում այդ ամեն ինչը, շատ մոտիվացված են, իրանք հասկանում են, որ ակումբը իրանց այնպիսի հնարավորություն է ընձեռել, որ մինչ այսօր ոչ մի իրանց ասած ակումբները, որտեղ որ իրանք հաստիարակություն են ստացել, կրթվել են, չեն ստացել իրանց ակումբը շանսը, այլ տվել են նոր ակումբ իրանց այդ շանսը, իդ ամեն իրանք գիտակցելով շատ լավ մարզվում են, շատ լավ պատրաստվում են, ու ես կարծում եմ, այդ իրանց աշխատանքը կտա դրական արդյունք։ Մտահոգությունը կա միանշանակ, ես ասպես ասեմ, մենք միայն ուրախ կլինենք լավ գործ արելու, այսինքն մենք մեր տեղացի հայ ֆուտբոլիստներին կտանք այդ հնարավորությունը, որ իրանք զարգանան, իրանց փորձեն արդեն ավելի բարձրակարգներում, իրանց հենց ակումբներում, որտեղ որ դաստիարակվել են։ Այդ առումով նոր ակումբը կունենա իհարկե կորուստը, բնականաբար, բայց ոնց հասկանում ենք, բացի նոր իշայերը պահելուց, նաև
այս վարդությամբ մեծ քայլ է անում, շատ մեծ քայլ է անում հայկական ընդհանուր ֆուտբոլի աճի առումով, քանի որ այս երիտասարդները կարծում եմ ապագայում իրենց խոսքը կասեն։ Մեր փիլիսոփայության մեջ մտնում է ֆուտբոլիստների զարգացումը։ Ֆուտբոլը դա մանկանորից առաջի սերիայի գոլ խփելու խաղը։ Եթե չհարցակվես, գոլ չես խփի։ Բայց նաև միևնույն ժամանակ պետք է մտածել գոլ բաց թողնելու մասին։ Մի խոսքով, մենք բալանսավորել ենք, մենք ելնելու ենք ըստ մեր ֆուտբոլիստների որակներից, ու ըստ այդմ մենք կառուցենք մեր հարկավարությունը նաև ըստ մրցակց։ Ունենք առաջատաներ, որոնք նշեցի անցած տարվա երկրորդ կեսը միացել են թիմում, որ եւ լավ մրցաշրջան են անցկացրել, նաև տարիքով մի փոքր մեծ մեր մնացած ֆուտբոլիստներ, դա Հայկ Նանուսախանյան եւ Սալունա հիմնականում, նաև մեր դարպասապահ Վարդանն է շարունակում, որը լավ մրցաշրջան անցկացրեց, էլի հին ֆուտբոլիստներից է։ Ես կարծում եմ, իրանք պետք է առաջնորդ լինեն, իրանք պետք է լինեն առաջատարներ այս թիմի, եւ իրանք է կլինեն բնականաբար թիմի ավագանը։ Վերջնական ընտրություն դեռ չեն կարող։ Կա մի փոքր դիսբալանս ֆուտբոլիստերի պատրաստականության մեջ, ովքեր որ մի քիչ ուշ են միացել, ովքեր որ վնասվածք են ունեցել, ուշ են ապակիվել, դեռ պատրաստ չեն 100%-ով։ Իսկ ընդհանուր ֆիզիկական պատրաստակության մասին ես կասեմ, թիմը ինչքան էլ պատրաստ լինի, միշտ մարզիչը դժգոհ է լինում, միշտ ավելին է ուզում, ավելին է ցանկանում։ Այդ իսկ պատճառով գնահատեմ թիմը նորմալ մենք պատրաստ ենք մրցաշարի սկզբին, ընդհանրապես որ նորից 10 թվով մրցաշրջանը մեկնարկելու, ուրախալի է որ ունենք շրջաններից թիմեր, որոնք համալրեցին բարձրագույն խումբը։ Ընդհանուր պատկերացում կազմելու համար մի փոքր չեմ ուզում շտապեմ, բայց ես կարծում եմ կլինեն մի քանի թիմ, որոնք որ իրանց մակարդակներով առանձնանան, երևի 4 թիմ, բայց դա չի նշանակում, որ նրանք մրցակցությունից դուրս կլինեն, դա միան նշանակ եմ ասում։ Իսկ մնացած թիմերը կարծում եմ ավասարազոր են, մի փոքր կարող է տարբեր առումներով մեկը առավելություն ունենա, մեկը հերանա, բայց ընդհանուր առմամբ, ինչպես ես վերջի տարիներին կարծում եմ, սպասվում է լավ մրցաշրջան, համառ պայքարով, անզիջում։ Մեր ակումբի ղեկավարները մաքսիմալիստ են, ես ինքս որպես ֆուտբոլիստ առաջին հերթին եղել եմ մաքսիմալիստ, փորձել եմ նվաճեմ այն ամենը, ինչը հնարավոր է ֆուտբոլով, եւ նաեւ մարզիչ, ես չեմ փոխում իմ փիլիսոփայությունը, ես այդ կերպ եմ նայում այդ ամեն ինչին։ Մենք փորձելու ենք լինենք ամենաբարձր հորիզոնականներում, ասել կլինենք, չենք լինի, դա մի քիչ ես չեմ համարում ճիշտ, դա ցույց կտա մրցաշրջանը, մարտական պատրաստում ենք, բնականաբար մրցակցին վերլուծում ենք, բայց շատ քիչ ինֆորմացիա կա այսօրվա դրությամբ, անգամ դրանց կոնֆերանս լիգայի խաղը չկա, չգիտեմ ինչ պատճառներով ինտերնետում, բայց մենք լավ տեղյակ ենք իրանց ֆուտբոլիստների որակներին, գիտենք որ լավ ֆուտբոլիստներ ունեն, բարձրակարգ ֆուտբոլիստներ ունեն, մի փոքր մենք չենք կարող հասկանանք ինչ սիստեմով կխաղան, քանի որ նոր մարզիչ է, նոր մոտեցումներ է, այդ երկու խաղը դիտել ենք, բնականաբար ունենք մի փոքր պատկերացում։ Ես ասեմ, որ այս ամեն ինչը մենք այս աշխատանքը, այս ամեն ինչը ինչը կատարվում է, առաջի հերթին հենց մեր երկրպագուների համար է, ես իրանց կոչ կանեմ շատ հաճախ են մեր խաղերին, մենք ամեն ինչ կանենք, որ իրանց չնեղացնենք, այսինքն փորձենք ամեն խաղը ուրախացնենք, և իրոք ուզում եմ նշել, որ իրանց դերը շատ մեծ է, շատ մեծ է ֆուտբոլիստների մոտիվացնելու, ֆուտբոլիստներից պահանջելու, ֆուտբոլիստներին ստիպելու, որ ամրացոտ նվիրվեն հարյուր 90 րոպե։ Այդ իսկ պատճառով
շատ հաճելի կլինի, որ մեր խաղերին շատ երկրպարտություն ունենանք։